Վայլի սիրելի հեռուստադի տողներ, առաջին ծրագիրն է ATV ուղիղ եթերում, շապատը մեկնարկում ենք բարձր տրամադրությամբ և փոխանցում ենք մեր բարձր տրամադրությունը նաև ձեզ, Վարի լույս գործ ինկերներ։ Վարի լույս, ասեմ, որ շատ հետաքրքիր օր է բոլորի սպասում, որտև շատ հագեցած եթեր ենք այսօր ունենալու, և մի անգամից ասեմ, որ իմ շատ սիրելի արտիստներից մեկի ծննդյան տարեդարձն է այսօր, իսկ դու գիտես ում անի։ Yeah, Eminem. Այո, այո, մեր շատ սիրելի Eminem-ը այսօր դարձավ 50 տարեկան։ Կրկնում եմ, 50 տարեկան, ինձ թվում է բոլորիս համար շատ ժամանակ է։ Ես կգնեմ 50 տարեկան դարձավ Eminem-ը, ես չեմ հավատում, որովհետև, չգիտեմ, երբ սենց մտածում ես, ասում ես Eminem-ը 50 տարեկան, քեզ թվում է դու էլ արդեն առաջվանը չես, տեսակ տխրում եմ, բայց շնորհավոր ենք, ոչինչ։ Այսօր Eminem-ին տեղեկացրել եմ, որ ուղիղ եթերից անակնկալ եմ պատրաստել իր համար, գեղեցիկ երգը սիրով նվիրում եմ Eminem-ին, գրել էր, ասեց անհամբեր սպասում են, և սիրելի ընկերներին։ 50 տարին չոքեց դու, իհարկե, հուսով եմ այս կատարումից հետո Eminem-ը կցանկանա իր հետ հենց այս տարբերակի վրա նոր ինչ-որ featuring անել։ Ահա, ինչ ես մտածում, ես վստահ եմ, ինչ ես մտածում, կմտնի top charter, թե ոչ։ Eminem-ը շատ կցանկանա, բայց պետք է քննարկենք, հասկանանք, դա մեզ ձեռնտու է, թե ոչ, այսինքն որքանով է ձեռնտու, արդեն 50 արդյոք արտիստի հետ ինչ-որ զուգեր կանել, ամեն դեպքում կարծում եմ պետք է քննարկել այս հարցը։ Ես չհասցրեցի ողջունել մեր հեռուստադիտողներին, բարի լույս, բարի առավոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, այնինչ հասցնում ենք անել առավոտյան, չենք հասցնում երեկոյան անել, այնպես որ մի ալարեք հիմա արթնանալ, մի անգամից վերկացեք, այդպես շատ լավ է ստացում իդեպ վերկենալը, երբ ասում ես մի քիչ էլ քնեմ, մի քիչ էլ պարկեմ, այդտեղ շատ ձգձգվում է, այնպես որ մի անգամիցը շատ գործող տարբերակ է, արթնանում եք, սրճում եք կամ թե եք խմում, ինչպես ցանկանում եք, մեզ եք դիտում բնականաբար, և այդ ընթացքում անում եք նաև ձեր գործերը, քանի որ առավոտյան շատ գործ կարելի է անել, երեկոյան արդեն չենք կարողանում անել։ Ես կարող եմ գուշակել, որ քո զարթուցիչը մեկ անգամ է զանգում։ Մեկ անգամ, այո։ Իմը մեկ ժամվա կտրվածքով 5 րոպեն մեկ։ Էլի եմ ասել, որ երբևէ զարթուցիչով չեմ արթնացել, բայց հիմա հենց մի հատ ծնգ Անին արտացավ։ Չեմ հասկանում, տենց մարդ կանց իմ զարթուցը։ Դե եթե չարթնանամ, ուշանալու եմ, հասկանում եմ։ Մեկ ժամ տանջվում եմ, ինչև ես որոշվում, որ պետք է արթնանամ։ Քեզ մոտ ինչպես է։ Ես ուղղակի չեմ զրուցում այս թեմայի շուրջ։ Ես ուղղակի չեմ արթնանամ։ Անհնար է իմ պրոցեսը։ Քանի այդ զարթուցիչ։ Զարթուցի բուդիլնիկ է ուզում ասել, դու ինձ ուղեցիր մի անգամից այս ծիր զարթուցիչ, քանի անգամ էլ զանգի զարթուցիչը, մեկ է ինձ համար մեկ է, որովհետև պետք է շատ կարևոր առիթ լինի, որ ես փորձեմ վերկենալ։ Դա շատ կարևոր առիթ առաջի ծրագիրը մշտապես քեզ տալիս է, որովհետև Անին առավոտյան նախաճաշը պատրաստում ես բոլորիս համար, և հիմա հասկանանք այսօր ինչ նախաճաշ։ Այսօր աղցանի սպասենք։ Այո, այսօր գույները տեսնում խոհանոցում։ Այո, շատ գունեղ աղցան է լինելու այսօր մեզ մոտ, բաղադրիչների մասին կխոսեմ արդեն խոհանոցում, շատ համեղ, շատ կշտացնող աղցան, որը կարելի է պատրաստել թե ամեն օր, թե տոներին, որովհետև իսկապես շատ գեղեցիկ է և տոնական տեսք ունի։ Այնպես որ այսօր վայելելու ենք աղցան, զարթուցիչից խոսեցինք, իդեպ հետաքրքիր է ինձ, այդ լեզվական վարժությունները շատերը հասկանան։ Ես սպասում եմ դրան, ես սպասում եմ, որ Անին ապագան գալու այդ թեմայի։ Այդ արտահայտությունը արագ-արագ արել ես։ Որ արտահայտությունը։ Զարթուցիչը ջերուցիչից հեռու դիր։ Ոչ, չեմ այլ և չեմ էլ պատրաստվում իրականում, ասեմ ինչու։ Որովհետև ինձ թվում է, որ նմանատիպ արտիստները ուղղակի դաշնամուրի մոտ Ռասպևկայի կարիք ունեն և վերջ։ Շատ զարմացած Անին նայում է վրաս և մտածում է, որ այսօր եկել ես ստաղաբար, որ դու մեզ օգնես օգնես եթերը վարենք։ Միանշանակ։ Շատ լավ, շատ լավ, արտիստ ջան։ Իսկ դու կարողանում ես զարթուցիչը ջերուցիչ չերոդ էր, ես էլ եմ կարող եմ դաշնամուրի առաջ նստել և ստեղծագործել իդեպ։ Ոչ ստացվեց, բայց Անի ջան։ Հա, չստացվեց, արտակ, ոչինչ, մյուս անգամ կստացվի։ Առաջարկում մեր լեզվական դասը շարունակենք ավելի ուշ, որովհետև չենք մոռանում այսօրվա հոբելյարի մասին, այսօր հոկտեմբերի 17-ն է, և այո, մեր բոլորի մանկության տատուներով այն երիտասարդ տղան այսօր դառնում է 50 տարեկան, այդ առիթով Eminem մեր եթերում։ Slim Shady, Marshall, Eminem, երեկաուներից որով ուզում եք նրան կոչեք, իսկ հիմա նա մեր եթերում է։
Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում, ես Անի Դաշյանն եմ, արդեն խոհանոցում եմ եւ սիրով ներկայացնում եմ, թե այսօր ինչ ենք պատրաստելու։ Այսօր առաջարկելու եմ շատ հետաքրքիր, հեշտ արագ պատրաստվող աղցանի բաղադրատոմս, ինչի համար մեզ անհրաժեշտ է խոզապուխտ մոտ 300 գրամ, անհրաժեշտ է վարունգ 2 հատ, անհրաժեշտ է նաեւ բուլղարական կարմիր պղպեղ, դեղին պղպեղ, լոլիկ անհրաժեշտ չէ, պարզապես գեղեցկության համար եմ ես դրել, անհրաժեշտ է սև պղպեղ, աղ եւ թթվասեր, այ չգիտեմ նշեցի թե ոչ, եւ պահածոյացված եգիպտացորեն, այս շատ ավելի գեղեցիկ եւ համեղ տեսքը ապահովելու համար, շատ գունեղ, շատ հեշտ, շատ արագ պատրաստվող աղցան է, որը կարող եք պատրաստել թե ամեն օր, թե տոնական օրերին։ Ինչ է սրա համար անհրաժեշտ։ Անհրաժեշտ է նախ եւ առաջ, ես սիրում եմ ընդհանրապես վարունգը կեղևազրկել, կան մարդիկ, ովքեր հենց կեղևով են պատրաստում, այնպես որ ես ամեն դեպքում կեղևազրկեմ, կտրատելու ենք մանր կուբիկներով, որպեսզի ավելի հեշտ լինի ուտելը եւ ավելի գեղեցիկ ստացվի ընդհանրապես։ Ինձ ճանաչողները, կարծում եմ արդեն դուք էլ հասցրել եք իմանալ, հարգելի հեռուստադիտողներ, որ յուրաքանչյուր բանջարեղեն ես սիրում եմ կտրատել մանր հնարավորինս։ Ահա, վարունգը կեղևազրկված է, հիմա ցուցադրեմ քառակուսիների ինչ տարբերակով էի առաջարկում կտրատել։ Ահա, ոչ մի դժվարություն, մանր կուբիկներ, մանր քառակուսիներ, ահա, այս տարբերակով կտրատելու եմ նաև խոզապուխտը եւ դեղին կարմիր բուլղարական պղպեղները։ Ես շարունակում եմ կտրատել բարունգը, իսկ այս պահին առաջարկում եմ միանանք իմ գործընկերներին, Սոնային եւ Արտակին, ովքեր շատ հետաքրքիր ինֆորմացիա են պատրաստել բոլորիս համար։ Սոնա, Արտակ, իսկ այս պահին վերադառնանք մեր աղցանին, հարգելի հեռուստադիտողներ, բոլոր նրանք, ովքեր այս պահին են միացել, ասեմ, որ այսօր պատրաստում ենք աղցան, շատ հեշտ, շատ արագ պատրաստվող, ինչի համար մեզ անհրաժեշտ է վարունգ 2 հատ, բուլղարական պղպեղ, կարմիր դեղին բուլղարական պղպեղ, թթվասեր, սև պղպեղ, աղ, խոզապուխտ և եգիպտացորեն պահածոյացված։ Այս ամենը պարզապես պետք է շատ մանր քառակուսիներով կտրատել, ինչպես ես կտրատել եմ արդեն վարունգը։ Հիմա կարող եք տեսնել, հենց այս քառակուսիներով նաև կտրատելու ենք բուլղարական պղպեղը, կարմիր և դեղին, հետո խոզապուխտը, ավելացնելու ենք եգիպտացորենը, թթվասերը, աղ, սև պղպեղ։ Այսքանը վերջում շատ համեղ, գունեղ աղցան ենք ունենալու, որը կարելի է պատրաստել թե յուրաքանչյուր օր, թե տոնական օրերին։ Ես շարունակեմ պատրաստել, իսկ այս պահին առաջարկում եմ դիտենք գովաստ, որից հետո կվերադառնանք մեզ շատ հետաքրքիր եթեր է սպասում, շատ հետաքրքիր հյուրերով։ Գովաստ մեր եթերում։ Բարձր տրամադրությամբ շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում, հարգելի հեռուստադիտողներ, բարև բոլոր նրանց, ովքեր այս պահին են միացել, իսկ բոլոր նրանք, ովքեր հենց սկզբից մեզ միացել էին, հետաքրքիր ինֆորմացիա մեր հյուրերի կողմից ստացան, Շեքսպիրյան փառատոնի մասին խոսեցինք, դիտեցինք հետաքրքիր տեսահոլովակ, իսկ այս պահին ես առաջարկում եմ եւս մեկ անգամ ասել այն բաղադրիչները, որոնք անհրաժեշտ են այսօրվա աղցանի պատրաստման համար։ Այսպիսով պատրաստում ենք աղցան, որի համարը անհրաժեշտ է խոզապուխտ մոտ 300 գրամ, 2 վարունգ, եգիպտացորեն պահածոյացված, դեղին բուլղարական պղպեղ, կարմիր բուլղարական պղպեղ և թթվասեր, իհարկե նաև աղ և սև պղպեղ ըստ ցանկության։ Այս բոլոր բաղադրիչները կտրատում ենք քառակուսիներով մանր, և վերջում կարդում ենք իրար, շատ հեշտ, շատ արագ պատրաստվող աղցան է։ Ես արդեն կտրատել եմ բարունգը քառակուսիներով մանր, հիմա դեղին պղպեղից սկսեմ, կտրատեմ նաև նույն սկզբունքով դեղին բուլղարական պղպեղը, այն կորիզները պետք է հանել անպայման, ահա, ընդհանրապես յուրաքանչյուր աղցանի պատրաստման համար շատ կարևոր է նաև ճիշտ դանակ ընտրել, որպեսզի արագ և հեշտ ստացվի, կտրատել է հենց այն ֆորմաներով, որ մենք ցանկանում ենք։
Aha. Mi փոքրել մանրացնենք, որպեսզի քարակուսիները հավասար լինեն։ Բալունգի արդեն կտրատած քարակուսիների հետ։ Եվ նույն սկզբունքով կտրատենք նաև տեղին բուխարական պղպեղը։ Ահա։ Այս տարբերակով։ Նորից եմ կրկնում, շատ հեշտ պատրաստվող աղցան է։ Կարող եք թե առօրյայում, ոչ տոնական օրերին եւ թե տոնական օրերին պատրաստել, վայելել, շատ կշտացնող եւ նաեւ վիտամիններով հարուստ, որովհետեւ աղցանի մեջ ընդգրկված են բուլղարական պղպեղներ։ Ես շարունակում եմ կտրատել պղպեղը, հարգելի հեռուստատեսողներ, այս պահին առաջարկում եմ։ Դիտենք այսօր լրատվականը, լինենք տեղեկացված, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Լուրեր։ Դրական լիցքերով բարձր տրամադրությամբ շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ես Անիդաշյանն եմ, խոհանոցում եմ, եւս մեկ անգամ ներկայացնելու եմ, թե այսօր ինչ աղցան ենք պատրաստելու, բայց ոչ այդ, ես շատ համակուշադրությամբ լսում եի աստղաբան Նինա Բարիսենկոին, ով յուրաքանչյուր շաբաթ մեզ համար ներկայացնելու է շաբաթվա այսպես անցուդարձ է, եւ իդեպ նշեմ, որ չպետք է շփոթել աստղաբանությունը աստղագուշակության հետ, որովհետեւ այն ինչ կայացում են Նինա Բարիսենկոն, զուտ հաշվարկներով գիտական տվյալներ են, այսպես ասած, որ նա հաշվարկում է մոլորակների դասավորությունից ելնելով եւ այլն։ Շատ մանրամասն ներկայացրեց, թե ինչ է լինելու շաբաթվա ընթացքում, ինձ համար ես ֆիքսեցի հետեւյալը, որ կոնկրետ այսօր պետք է զուսպ լինել եւ կտրուկ որոշումներ չկայացնել էմոցիաների հիման վրա։ Իհարկե, ինձ համար եւ բոլոր այն մարդկանց համար, ովքեր շատ էմոցիոնալ են, դժվար կլինի, բայց ամեն դեպքում ես կաշխատեմ օրվա ընթացքում Նինա Բարիսենկոյի խորհուրդը հաշվի առնել, զուսպ լինել էմոցիաներում եւ կտրուկ որոշումներ չկայացնել, ամեն ինչ պետք է կշռադատել 10 չափիր 1 կտրի, շատ լավ արտահայտություն կա ժողովրդական։ Այս պահին հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ պատրաստում ենք միասին աղցան, հեշտ արագ պատրաստվող, որի համար անհրաժեշտ է վարունգ, դեղին բուլղարական պղպեղ, կարմիր բուլղարական պղպեղ, եգիպտացորեն պահածոյացված, թթվասեր, խոզապուխտ, սև պղպեղ։ Ահ, ըստ ցանկության մանր քարակուսիներով կտրատում ենք, ես ասեմ, արդեն կտրատել եմ վարունգը եւ դեղին բուխարական պղպեղը, այս պահին բեմ է բարձրանում կարմիր բուխարական պղպեղը, նույն սկզբունքով կտրատում ենք նաեւ կարմիր բուխարական պղպեղը։ Ահա, բացեցինք եւ այստեղ անակնկալ էր սպասում փոքրիկ պղպեղի կեր ներսում, որը մեզ պետք չէ, առանձնացնում ենք կորիզները, որը եւս աղցանի համար անհրաժեշտ չէ, և շարունակում ենք կտրատել կարմիր բուլղարական պղպեղը, նույն սկզբունքով, ինչպես որ դեղինը, ինչպես որ վարունգը։ Շատ գունեղ հետաքրքիր աղցան է, իդեպ շատերը առանց կեղևազրկելու են վարունգը կտրատում, ես միշտ նախընտրում եմ կեղևազրկել, դուք ըստ ցանկության, երբ չեն կեղևազրկում, չնայած շատ ավելի գույնը արտահայտիչ է լինում կանաչ, բայց ոչինչ։ Ահա, կարմիր պղպեղը նույն սկզբունքով կտրատում ենք։ Իդեպ, ասեմ, որ մեզ մոտ արդեն շուտով տաղավարում լինելու են շատ-շատ հետաքրքիր հյուրեր, շատ գունեղ հյուրեր։ Ես անհամբեր սպասում եմ, երբ են նրանք գալու արդեն տաղավար, պատրաստվում են այս պահին, այնպես որ աղցան պատրաստելուց բացի անհամբեր սպասեք նաև մեր հյուրերին։ Վերջին շրջանում մեծ աղմուկ բարձրացրած լավ իմաստով հյուրեր ենք ունենալու։ Լավ, մի քիչ բացեմ փակագծերը, կարծում եմ ինձ Սոնան եւ Արտակը կներեն, երկիչ երկչուհի է լինելու մեր տաղավարում, որոնց երկերի տակ վերջին ժամանակաշրջանում բոլորս մեծ սիրով պարում ենք, ուրախանում ենք եւ նրանց հետ հավասար երգում ենք, այնպես որ առաջին ծրագրի եթերում միշտ շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենում, այսօրն էլ բացառություն չէ։ Ահա, կարմիր պղպեղը եւս կտրատեցի։ Հիմա ավելացնում եմ
Մնացածի վրա դեղինի, վարունգի եւ դեղին, պղպեղի եւ վարունգի վրա արդեն կտրատած։ Հիմա կտրատելու եմ արդեն խոզապուխտը նույն սկզբունքով։ Այս չափաբաժնի համար 2 վարունգ, 1 կարմիր, 1 դեղին պղպեղի դեպքում 300 գրամ մոտավորապես խոզապուխտ է անհրաժեշտ։ Նորից քառակուսիներով կտրատելու եմ։ Եվ թթվասեր էլ մոտ 5-ից 6 կտալ, ինչպես ցանկանում եք, ըստ նախընտրության։ Ահա, ցուցադրեմ նաև թե խոզապուխտը ինչպես եմ կտրատում։ Արդեն պատկերացնում եք, չէ՞, ինչ համեղ է լինելու։ Եվ ինչքան կշտացնող, քանի որ նաև խոզապուխտ է պարունակում այս աղցանը։ Այստեղ մեր դիմահարդարն է նստած, համակուշադրությամբ նայում է, թե ես ինչպես եմ կտրատում մեր աղցանը, ողջունենք Սաթին, նրա շնորհիվ մենք ամեն օր շատ լավ տեսք ենք ունենում։ Այնպես որ, Սաթ ջան, սպասիր, աղցանին շուտով ուտելու ենք։ Ահա, շարունակում ենք կտրատել նաև մնացած խոզապուխտը։ Ահա, որից հետո արդեն ամբողջը խառնելու ենք իրար, ավելացնելու ենք թթվասերը և մատուցելու ենք այնպես, ինչպես դուք ցանկանում եք։ Աղցան այնքան գունեղ է, որ հատուկ որևէ բան ավելացնելու կարիք չկա, պարզապես կարող ենք որևէ կանաչու տեսակով չոր հետաքրքիր տեսք հաղորդել։ Վերջ խոզապուխտը ևս պատրաստ է, հիմա կավելացնեմ և մնում է ավելացնել նաև եգիպտացորենը, սև պղպեղը, աղը և թթվասերը, այս ամենը խառնելու ենք բնականաբար։ Այս պահին առաջարկում եմ դիտենք գովաստ, որից հետո կվերադառնանք և կշարունակենք եթերը։ Քեֆ անելով բարձր դրամատուրգիայով շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Հայատ Project-ը իր գունեղ դրամատուրգությունը փոխանցեց մեզ, կարծում եմ նաև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես փորձում եմ ավարտին հասցնել գունեղ աղցանը, որը միասին պատրաստեցինք։ Այս աղցանի պատրաստման համար մեզ անհրաժեշտ էր եգիպտացորեն պահածոյացված խոզապուխտ, վարունգ, կարմիր և դեղին բուլղարական պղպեղ։ Եվ իհարկե ավելացնելու եմ նաև թթվասեր, այս ամենը մանր կուբիկներով կտրատել եմ և հիմա կավելացնեմ թթվասերը, 5-ից 6 կտալ, ինչպես ցանկանում եք, թթվասերից բացի նաև աղ և սև պղպեղ է պետք ավելացնել, հիմա սա էլ կավելացնեմ և շատ լավ կխառնենք այս ամենը, կստացվի շատ գունեղ, շատ համեղ աղցան, որը կարող եք պատրաստել յուրաքանչյուր օր և նույնիսկ տոներին։ Ահա, այսպիսի գեղեցկություն ստացվեց մեզ մոտ, գունավոր, գեղեցիկ և համոզված եմ նաև համնել է լավը լինելու, որովհետև այնպիսի բաղադրիչներ են գրեթե չի գտնվի մեկը, ով չի սիրում այս ամենը։ Այսպիսի տեսք ունի աղցանը։ Եվ նմանատիպ աղցանների դեպքում, որոնք շատ գունեղ են, ես առաջարկում եմ որևէ հավելյալ բան մատուցման համար չավելացնել, որովհետև իրենք այսպես էլ շատ գեղեցիկ են։ Ահա, վերջ աղցանը պատրաստ է, մենք վայելելու ենք աղցանը իմ գործընկերների հետ միասին, իսկ ես այս պահին շատ մեծ սիրով հաճիքով միանում եմ իմ գործընկերներին, Սոնային և Արտակին, գնացի։ Արի Անի ջան, որովհետև մենք կադրով արդեն տեսանք, թե դու ինչքան գեղեցիկ, գունեղ, նաև վստահ եմ համեղ աղցանես պատրաստել և ուզում ենք շատ արագ ամփոփենք այսօր բառավոտը, որպեսզի վայելենք այդ աղցանը։ Մինչ ամփոփելը մի հարց եմ ուզում տալ, Անի ջան, չես նեղացել, չէ՞, ասեմ ինչի, որովհետև այսօր ընդհանրապես չենք օգնել քեզ խոհանոցում, չենք կտրատել, չենք զրուցել խոհանոցում միասին, քեզ մենակ ենք թողել, գնացել ենք, չգիտեմ ինչերի հետևից ենք ընկել, մի հատ… Չէ, ընդհանրապես չեմ նեղացել, Արտակ, որովհետև դուք միշտ պատրաստական եք ինձ օգնել, այսօր ես մտածեր իրավիճակի մեջ, որովհետև շատ հյուրեր ունեինք, շատ հետաքրքիր էր նաև կողքից հետևելը, այնպես որ ամեն ինչ կարքին է, որևէ մեկը, որևէ մեկից նեղացած չէ։ Լայք։ Բայց այդ բացը կլրացնենք հաջորդ մեր եթերի օրը, կգանք, այսպես աղջիկական զրույցներ էլ կային, որ ես պատրաստել եմ, որպեսզի քեզ հետ զրուցենք, բայց կպահենք հաջորդ թողարկումը։ Իհարկե, միշտ հաճելի է քեզ հետ զրուցել, Սոնա։ Փոխադարձ։
Աշխատանքային շաբաթը մեկնարկեցինք բարձր տրամադրությամբ եւ ձեզ մաղթում ենք, որպեսզի պրոդուկտիվ շաբաթ ունենաք, լավ տրամադրությունը պահպանվի ամբողջ շաբաթվա ընթացքում, միսկ աշխատանքային շաբաթվա յուրաքանչյուր առավոտ միացեք ATV-ին ու ձեր օրը սկսեք առաջին ծրագրի հետ։ Եկեք փորձենք հաճախ գտնել ժպտալու առիթներ, եթե անգամ դրանք շատ քիչ են մնացել։ Լավ լուրերով օր բոլորիս, կհանդիպենք։